շատ շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, դուք ձեր ելույթում հայտարարեցիք, որ ես էլ ունեցել եմ իմ սխալները, ինչպես այս աշխարհում ցանկացած մարդ։ Դուք ձեզ հարց տվել եք, ո՞րն է եղել ձեր այն ամենամեծ սխալը, որի պատճառով ձեզ մերժեցին ու դրանից հետո անգամ Փաշինյանի բերած ավերներից, պատերազմից հետո վերադարձ ձեզ չեղավ այնուամենայնիվ։ Պարզ է, չէ, որ ես միշտ այս 8 տարիների ընթացքում ինքս ինձ հարցրել եմ, բայց եկեք պայմանավորվենք, որ հիմա այդ հարցին չպատասխանեմ։ Ես չեմ բացառում, որ տեսանելի ապագայում, այսինքն իմ հրաժարականի օրը, ես մի հոդված կհրապարակեմ, որտեղ այդ մասին կխոսեմ։ Որովհետև այդ են հարցն է, որ գրավոր խոսք ա սիրում, էլի։ Մի անգամ գրես, մտածես, փոխես, դզես, ուղղես, որ մնա միշտ։ Շնորհակալ եմ։ Հարության ավետիսն է այս րոպեներ անց լինելու եկեղեցիներում, Ճրագալույցի պատարագն է ավարտվում։ Պետության հարության համար ինչ երեք կարևոր այսպես բաղադրիչ կա, որ այսօր պակասում է, ինչ պետք է անի ընդդիմությունը ձեր այս փորձառու տարիների, որ հեռվից նայում եք։ Մինչև վերջ պետք է նվիրվի այն սուրբ գործին, որը տանելու է առաջ, որը երկրում իշխանափոխություն է անելու։ Դրանից առավել կարևոր ոչինչ չկա։ Շնորհակալ եմ։ Մենք առանց րոպեից ավել մնա։ Հրաժարականն է, չվերարտադրվելն է սուրբ գործը։ Հա, բա ի՞նչ է։ Իհարկե։ Ես խնդրում եմ ձեզ, 15 րոպեից ավել մնացեք։ Շնորհավոր ձեր գալիք Սուրբ Զատիկը, Սուրբ Հարության օրը, շնորհակալ եմ։ Այո։